Ազատամարտիկի ընտանիքը գոյատևում է աղքատության նպաստով։ Սոցիալական խնդիրների պատճառով մեկ սենյակ ունեցող կիսակառույց տան շինարարությունն ավարտել ընտանիքի վիճակի չի եղել։ Տունը չուներ խոհանոց, անհանգույց սենյակներ։ 4 երեխաները քնում են նույն սենյակում։ Օրեր առաջ գերմանական Global Aid Network բարեգործական կազմակերպության միջոցներով սկսվել է տան վերակառուցումն ու վերանորոգումը։ Շատ շնորհակալ եմ ինձ Գերմանիայի ես կազմակերպությունից, որ օգնում են, աջակցում են, բոլորից է շատ շնորհակալ եմ։ Այս վերանորոգման ընտանիքը շատ երկար է սպասել։ Անժելայի խոսքով երեխաների համար առանձին սենյակ ունենալը եղել է երազանք։ Տան վերակառուցումն ավարտելը եղել է նաև ամուսնու Արարատ Կիրակոսյանի երազանքը։ Երազանք այն է, ինքն էլ ուզեցե, որ ինքը շինի, բայց հույսներով չենք դրել մենք ուրիշներին, մենք հույսներով մենք մեզ վրա ենք դրել։ Ես էլ հույսս իմ երեխաների վրին եմ դրել, բայց որ օգնում են, շատ գոհ շնորհակալ եմ։ Global Aid Network բարեգործական կազմակերպության հայաստանյան մասնաճյուղի կամավորների Արարատ Կիրակոսյանի զինակից ընկերների և համագյուղացիների օգնությամբ իրականացվում է տան վերանորոգումը։ Անապահով ընտանիքներին օգնություն ենք տրամադրում, հումանիտար, կոնկրետ ստեղ շինարարական ծրագիր ունենք Պապոյանների ընտանիքին օգնելու։ Նախնական այս փուլում ննջարաններ ենք ուզում կառուցենք, հետագայում կոմունալ պայմանները բարելավենք ընտանիքի։ Կազմակերպությունը համագործակցում է տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Առաջին անգամ 2 տարի առաջ ենք եկել, ծանոթացել ենք ընտանիքին ու այս ընթացքում տարբեր ձևով փորձել ենք աջակցենք, հիմա ուզում ենք այս ձևով, որտեղ սա գտնում ենք առաջին անհրաժեշտություն ընտանիքի համար։ Շինարական աշխատանքներում ընդհանրապես ընտանիքին տարբեր հարցերում աջակցում է գյուղապետարանը։ Ջայլներով, երիտասարդներով, տակ այդ հարթեցման խոշորավ, ասքար, հայթայթել ենք, բարձ է, բեր է, նորա էլի, կսկսենք, կոգնենք, տղաները բոլորը պատրաստակամ են, մանավան երիտասարդները, գյուղանք աշխատենք, կոգնենք, ինչով որ կարանք, ոչ մի բան չենք խնայի և աշխատուրշ և նյութերով նույնիսկ։ Մինչև շինարական աշխատանքների ավարտ ընտանիքը ապրում է հարևանների բնակարանում։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, լուրեր։